Բարև ձեզ, ես Լիլիթն եմ, ապրում եմ Գերմանիայում, վարում եմ բլոգ Գերմանիայի մասին։ Շնորհակալություն դիտումների համար, շնորհակալություն քննարկումների համար, եւ եթե չեք ուզում բաց թողնել ոչ մի վիդեո, ապա կարող եք բաժանորդագրվել։ Այսօր ես հրավիրում եմ ուշադրության շապագորիկների, ովքեր շատ են սիրում գնումներ կատարել։ Այսօր կպատմեմ, թե ինչպես հնարավոր է Գերմանիայում օնլայն գնումներ իրականացնել, կպատմեմ բոլոր հնարավորությունների մասին, բոլոր տարբերակների, թե ինչ բաների վրա կարելի է ուշադրություն դարձնել, եւ անձամբ ես հենց այսօր ստացել եմ երկու մեծ ծանրոց, որոնք պատվիրել եմ 2 օր առաջ, եւ կբացեմ այդ ծանրոցները, եւ մենք կտեսնենք, թե արդյոք իմ ակնկալիքները արդարացված են, եւ այսպես գնացինք։ Ունենալով eBay-ից եւ AliExpress-ից Հայաստանում որոշակի գնումներ անելու այդպես բացասական փորձ, կարող եմ ասել, որ նախ այդ ապրանքները գալիս են Չինաստանից հիմնականում, ինչ որ ակնկալիքները չեն արդարացում, եւ հետեւաբար օնլայն գնումներ կատարել, օրինակ Շորի, Կոշիկի կամ էլ չեմ ասում բրենդային որևէ բանի, Հայաստանում մի տեսակ անհնարին է։ Հիմա կասեմ, թե ինչպես է դա իրականացվում Գերմանիայում։ Գիտենք, որ եվրոպական երկրների հենց այդ դրական կողմերից մեկն է, որ ամեն ինչ կարող է ցանկացած տեխնիկա, ցանկացած կահույք, շորից սկսած մինչև կոշիկ եւ աքսեսուար նաեւ պատվիրել եւ ստանալ դրանք շատ կարճ ժամկետում։ Գերմանիայում, ինչպես նաեւ եվրոպական շատ այլ երկրներում, դու կարող ես application-ի միջոցով ամեն բրենդ հայտնի, ոչ անհայտ, թանկ, բյուջետային տարբերակ, mass marketing վերաբերող որոշակի բրենդ չեմ ասի, ապրանքանիշերից կարող ես պատվիրել շատ բաներ, կոշիկներից սկսած մինչև աքսեսուարներ, մինչև տարբեր տեսակի հագուստ, էժանից մինչև ամենաթանկ, եւ քեզ կարարքեն շատ կարճ ժամկետում, եւ ունես հնարավորություն դրանք հետ տալու։ Գալիս է մի թուղթ, թղթի վրա կարող ես, երբեմն պետք է գրես պատճառը, այնտեղ ընդհանրապես չկա էս անում, եւ ուղարկում ես, ուղարկել է քեզ վրա ֆինանսական ոչ մի միջոց չի նստում, իսկ հիմնականում առաքման գումարը շատ դեպքերում քեզնից չի գանձվում։ Ինչն է հետաքրքիր, որ կան այնպիսի կայքեր, այնպիսի application-ներ, որոնք հավաքագրել են շատ բրենդային հագուստներ, շատ հայտնի, անհայտ, տարբեր գնային սահմաններում, եւ դու կարող ես այդ application-ից օգտվել եւ ընտրել քեզ համար հարմարավետ բան, եւ միանգամից ամեն ինչ միասին կառակվի քեզ շատ կարճ ժամկետում։ Այդպիսի ես օգտվում եմ Asos-ից, Zalando-ից, Սևուրփաթի հետ կապված, ասեմ, որ խանութներում տենց 30%, 50% զերծ շատ քիչ է հանդիպում, բայց հիմնականում այդ ինտերնետային application-ները տալիս են այդ հնարավորություն իսկապես շատ հարմարավետ եւ էժան բաներ գտնել հենց լավ արտադրողների, լավ ապրանքանիշների կողմից։ Հետաքրքիր է, հարցել էր մի անգամ եղել, այստեղ դու չես ճարի Պուպա, Աբիբաս, այդպիսի ապրանքանիշերը, եւ բնականաբար այդտեղ շատ վերահսկվում է այդ ամեն ինչը, որպեսզի կեղծ արտադրանքը չհայտնվի շուկայում։ Հետաքրքրական է, որ բայց լեհերն ու բուլղարացիները տենց որոշակյոն, չգիտեմ որտեղից, կարողանում են նման բաներ իրենց մոտ վաճառել, եւ եթե դու այդպես ինքդ գնում ես, նրանից առնում ես ինչ որ իր, դա հնարավոր է, բնականաբար քեզ ոչ ոք չի ասի, բայց որ ներմուծես Գերմանիա եւ վաճառես, դա պարզապես, ինչպես ասում են, անհնար է։ Հետաքրքրականը նաև, որ եթե ապրանքը փչացված է, եթե ունեք նույն տեխնիկայի առումով, ապա գրեթե առանց որևէ խնդրի նրան կարող են դա վերցնել։ Հիմնականում ձեզնից չեմ պահանջում հետ վերադարձնել այն, ինչ որ փչացած էր կամ ինչ որ խնդիր ուներ։ Պակապվում ես ինտերնետով, միանգամից պատասխանում են, բայց օրինակ ես ունեցել եմ տենց ֆրանսիական Լոքսիտան ֆիրմայի հետ կապված դեպք, երբ որ պարֆյումի վերևի հատված այդ ֆլակոնչիկը, որ պսծնում ես, փչացած էր հենց այդպես, հայտնեցի, ասեցի, նկար ուղարկեցի, բա ասեցին, բա ուղարկեք այդ ֆլակոնչիկը, մենք նորը կուղարկենք, ինչը հիմնականում տենց փորձը ցույց է տալիս, որ հիմնականում անխոս համաձայնվում են եւ ուղարկում են նորը։ Ամենակարևորն է, թե որտեղից ես դու կատարում գնումները, պահում ես դու արդյոք քո անվտանգության կանոնները, եւ արդյոք որքանով ապահով են այդ կայքը։ Բնականաբար հայտնի application-ները իրենք ապահով են եւ իրենք պատասխանատու են քո տվյալների համար, իսկ ահա կարող են գտնվել այնպիսի կայքեր, որոնք որ ներկայացնում են հավաքական ինչ-որ բրենդներ,
Հետևաբար ընդ պատվիրելով ոչ միայն դուք չեք ստանա ձեր ապրանքը, այլ նաև վտանգի տակ կդնեք ձեր քարտի պարունակությունը։ Հիմա ժամանակն է բացելու իմ ծանրոցը, կտեսնենք թե արդյոք իմ ակնկալիքները արդարացվել են թե ոչ, եւ գնացինք, բացենք եւ տեսնենք։ Ասել, որ Եվրոպայում գնումներ անելը բավականին արդյունավետ զբաղմունք է, եւ եթե անգամ դուք հիասթափվեք եւ ձեզ դուր չգա, դուք կարող եք ամեն վայրկյան վերադարձնել ձեր ծանրոցը առանց որևէ ֆինանսական ծախսերի։ Շնորհակալություն դիտման համար, կհանդիպենք այլ վիդեոներում, սպասում եմ ձեր մեկնաբանությունների եւ չմոռանաք բաժանորդագրվել։ Ես ձեզ շատ սիրում եմ։